ներքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, օրենսդիր, գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, Հայաստանում հավատարմագրված հարգելի դեսպաններ, հարգելի ներկաներ, ոստիկանության գվարդիայի հարգելի ծառայողներ։ Նախ ուզում եմ գվարդիայի ծառայողներին շնորհակալություն հայտնել մինչև այժմ իրենց իրականացրած ծառայության համար, որպես Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի ծառայողներ, եւ մեր խոնարհումը բոլոր այն ծառայողներին ոստիկանության զորքերի, ովքեր ընկել են հանուն հայրենիքի։ Այսօր մենք բոլորովին նոր ծառայության հիմք ենք դնում, եւ սա կարեւոր շեշտադրում է, այսինքն մենք ոչ թե ոստիկանության զորքերը վերափոխում ենք ոստիկանության գվարդիայի, այլ մենք այսօր ստեղծել ենք, ստեղծում ենք ոստիկանության գվարդիա։ Իհարկե, անցած ճանապարհը եւ պատմությունը մեզ հետ է, մեզ համար արժեք է, բայց այսօրվանից մենք պատմության նոր էջ ենք բացում եւ մեր ակնկալիքն է, որ ոստիկանության գվարդիան կլինի որակական նոր ծառայություն եւ Հայաստանի Հանրապետության, եւ քաղաքացիների, եւ հենց իրենց ծառայողների համար։ Եւ իհարկե կարեւոր մի փուլ է ոստիկանության, ներքին գործերի նախարարության համակարգի բարեփոխումների համար, եւ ուզում եմ ընդգծել սակայն, որ այս ընթացքում մեր բարեփոխումների փորձը մեզ ցույց է տալիս, որ բարեփոխումները ամփոփելու եւ ավարտելու մասին բոլոր մտածումները եւ պատկերացումները անպատեհ են, որովհետեւ բարեփոխում մի բան է, որ երբեք չի ավարտվում, որովհետեւ այն պահին, երբ որ մենք արձանագրենք, որ մենք բարեփոխումը ավարտել ենք, այդ նշանակում է սկսել ենք հետընթացը։ Չի լինում այդպիսի մի իրավիճակ, եւ պետական ինստիտուտները, պետությունը ընդհանրապես, եթե կուզեք, նույնիսկ մարդը կանգի իրավիճակ չի ունենում։ Նա կամ բարելավում է, կամ առաջընթաց է գրանցում, կամ զարգացում է գրանցում, կամ հետընթաց է գրանցում։ Ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Եւ ես ուզում եմ, որ մենք այս տրամադրությամբ եւ տրամադրվածությամբ սկսենք ոստիկանության գվարդիայի ծառայությունը, աշխատանքը, որովհետեւ նախկինում այդ ընկալումը մեզ մոտ էլ ա եղել, որ բարեփոխումը արեցինք, ենթադրում ենք, որ էսինչ օրը, էսինչ թվի, էսինչ օրը բարեփոխումը կավարտենք, եւ երբ որ գալիս է նախանշված թվի նախանշված օրը, մենք հասկանում ենք, որ եթե բարեփոխումը ավարտենք, անխուսափելիորեն կսկսվի հետընթացը։ Եւ հետեւաբար բարեփոխումը անընդհատ պրոցես է, այլ բան, որ ժամանակ առ ժամանակ իհարկե պետք է կանգ առնել, նայել, ամփոփել արվածը եւ պլանավորել, վերապլանավորել, վերանայել ռազմավարությունները, որովհետեւ էս էլ է շատ կարեւոր։ Իհարկե ռազմավարությունը նրա համար է, որ մենք շարունակաբար իմանանք, թե որ ճանապարհով ենք գնում, բայց այդ ռազմավարության մեջ կան եւ բարեփոխման բովանդակության եւ ծառայության մեջ կան բազմաթիվ նրբություններ, սկսած կոնկրետ կյանքում ապրված փորձից, որովհետեւ ծրագիրը ուրիշ բան է, թղթի վրա գրած որոշումը ուրիշ բան է, իսկ կյանքը այնուամենայնիվ ցանկացած որոշման մեջ բերում է իր լրացումները անխուսափելիորեն։ Եւ այդ բարեփոխումների պրոցեսների մեջ հազար նրբություն կա, որին մենք անընդհատ պետք է անդրադառնանք, սկսած արտաքին տեսքից, շարունակած ֆիզիկական պատրաստվածությունը, հոգեբանական պատրաստվածությունը, շարժուձևը, հազար ներողություն, սկսած մեր դեմքի արտահայտություններից, թե ինչ դեմքի արտահայտությամբ մենք պետք է հարաբերվենք քաղաքացիների միմյանց հետ եւ ընդհանրապես, ինչպես պետք է դեմքի ինչպիսի արտահայտությամբ պետք է ապրենք։ Սրանք շատ կարևոր եւ էական նրբություններ են, որոնք մենք պետք է ուղղակի արձանագրենք, որ այսպիսի շերտեր կան եւ առանց կյանքը մեզ բերելու է այդ շերտերի հետ հարաբերվելու։ Եւ իմիջիայլոց, ինչքան շատ նրբություններ ենք մենք սկսում նկատել, ուրեմն այնքան հաջող է ընթանում մեր բարեփոխումը, որովհետեւ բաներ կա, որ ի սկզբանե մեր մտքով չէր էլ անցնում։ Դա նման է ճանապարհի։ որովհետև երբ որ ճանապարհ է եւ դու գտնվում ես շրջադարձի առջև, դու չգիտես շրջադարձից այն կողմ ինչ է երևալու, ինչ տեսադաշտ է բացվելու, ինչ տեսարան է բացվելու։ Եվ եթե այդ տեսարանը, որը անծանոթ է քեզ, բացվել է, այդ նշանակում է, որ դու հաջողություն ունես, դու նշանակում է հասել ես այդ շրջադարձին, հակառակ դեպքում այդ տեսարանը եւ այդ տեսադաշտը չէր բացվի քո առաջ։ Ես ուզում եմ արձանագրել, որ հիմա այսօր ներքին գործերի նախարարությունում, ոստիկանության ծառայության մեջ, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության կյանքում մեզ համար նոր եւ անծանոթ տեսարաններ են բացվում։ Երբեմն այդ տեսարանները մեզ համար զարմանալի են, բայց սա եւ երբեմն այդ տեսարանները մեզ համար նոր օրակարգեր են բերում, բայց երբեմն մենք սկսում ենք տարակուսել, ինչքանով կարողանանք սպասարկել այդ օրակարգերը, որովհետև դրանք մեծ եւ անսպասելի օրակարգեր են, բայց եթե մենք տեսնում ենք այդ տեսարանը, այդ նշանակում է, որ մենք առաջացել ենք, այսինքն մենք այդ շրջադարձի գագաթը հատել ենք եւ գտնվում ենք բոլորովին ուրիշ ճանապարհի վրա, եւ մեր ճանապարհը շարունակվում է, եւ այդ ճանապարհին ինչքան նոր տեսարաններ մենք տեսնենք, նշանակում է այնքան առաջ ենք ընթացել այդ ճանապարհին։ Եւ այսօրվա այդ տեսարանը, որ ես այսօր տեսնում եմ, մենք բոլորս տեսնում ենք, այդ տեսարանը իր հետ նոր հարցեր է բերում։ Նոր հարցեր է բերում։ Հիմա այսօր նոր հագուստ, նոր տրանսպորտային միջոցներ, նոր բովանդակություն, ուժի կիրառման նոր ստանդարտ։ Այդ ամեն ինչը պետք է կիրառվի, նկատի ունեմ փորձարկվի, եւ իրենք իրենց հետ բերելու են նոր հարցեր, ինչքանով այդ հագուստը հարմար։ Այսօր հարցնում եմ ծառայողներին, ասում են հարմար է, բայց սա դեռ առաջին օրն է։ Մի ամսից, երկու ամսից մենք չպետք է վարանենք, որ հարցնենք, հաղորդակցության մեջ լինենք, որովհետև ծառայությունը այդ թվում պետք է հարմար լինի ծառայողին։ Քաղաքացիների համար պետք է թափանցիկ լինի, որ դեպքում եւ ինչ պայմաններում ոստիկանությունը եւ ոստիկանության գվարդիան կարող է ուժ կիրառել։ Ոստիկանության ծառայողի համար էլ պետք է թափանցիկ լինի։ Ոստիկանության ծառայողն էլ պիտի իմանա, որն է ուժի կիրառման իրադրությունը, որպեսզի իր մեջ էլ ինքը պետք է բավարար չափով տիրապետի, որ իր մեջ էլ մտավախություն կամ չլինի, հարց չլինի, ինքը այս դեպքում համաձայն օրենքի է գործում, թե համաձայն օրենքի չի գործում, որպեսզի հետագայում այդ թվում բարդություններ չլինեն։ Սա ճանապարհ է, որը մենք պետք է անցնենք։ Իհարկե, մեր կանխավարկածն այն է, որ Հայաստանի Հանրապետությունում ուժ կամ չպետք է կիրառվի, կամ պետք է դա տեղի ունենա չափազանց հազվադեպ, բայց հավատացեք, եթե չլինի ոստիկանության գվարդիա, որը ի վիճակի է անհրաժեշտ դեպքում, ընդհանրապես ուժային կառույցներ, որ ի վիճակի է անհրաժեշտ դեպքում այդ թվում ուժ կիրառել, այդ դեպքում երկրում իրավակարգը պարզապես հնարավոր չէ։ Ոստիկանության գվարդիայի հարգելի ծառայողներ, կրկին շնորհակալություն հայտնելով ձեզ նախընթաց շրջանում ձեր ծառայության համար, ես ուզում եմ հաջողություն մաղթել ձեզ, բոլորիդ, մեզ, բոլորիս, որպեսզի ոստիկանության գվարդիայում ծառայելը ամեն ամսվա հետ լինի ավելի պատվաբեր, ամեն ամսվա հետ լինի ավելի հարմարավետ, շարունակեն զարգանալ ոստիկանության ընդհանրապես եւ ոստիկանության գվարդիայի ծառայողների սոցիալական երաշխիքները, որպեսզի ոստիկանության գվարդիայի ծառայողը իմանա, որ իր ծառայության դիմաց վարձատրվում է համարժեք, եւ մենք այս գործընթացը զարգացնելու ենք փոխկապակցելով յուրաքանչյուրի անհատական, ծառայողական, մասնագիտական որակների հետ։ Եվ դա ճանապարհ է, որը մենք անցնում ենք եւ որը մենք պետք է անցնենք միասին, եւ ուզում եմ մեզ բոլորիս մաղթել, որ մենք անընդհատ այդ ճանապարհին ավելի նոր եւ ավելի հաճելի տեսարաններ տեսնենք, ինչը կնշանակի, որ մենք առաջ ենք ընթանում, մենք զարգանում ենք, մենք անցնում ենք այն ճանապարհը, որը պարտավոր ենք անցնել հանուն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալ եմ։